Ծանրվաճությունները շատ տհաճ են, իսկ անիմաս դիետաները շատ շուտ կհոգնեցնեն ձեզ։ Մոռացեք նաև մարզասրահների մեծ ու թանկարժեք սարքավորումների մասին, որոնք ձեզ այդքան տհաճություն ու անհարմարավետություն են պատճառում։ Ձեզ ենք ներկայացնում VibroShape-ը։ Պարզապես ամրացրեք այն մարմնի վրա և այն բարձրորեն կոչնչացնի ճարպը ձեր որովայնից, կոնքերից, նստատեղից և ազդրերից։ Այն կնվազեցնի նաև ցելյուլիտը, կընդգծի մկանները, ուժ և եռանդ կհաղորդի ձեզ։ Եվ այս ամենին կարելի է հասնել օրական ընդամենը մի քանի րոպեում։ Անհավանական է։ Նիկը VibroShape-ի բացառիկ վիբրացիոն համակարգի մեջ է։ Մեծ արագությամբ տատանվող մեխանիկական խթանը առաջ և հետ ձգումներ է կատարում, որի արդյունքում մկանները սկսում են արագ և ինտենսիվ կծկումներ կատարել վայրկյանում մոտ 30-ից 50 անգամ։ Կծկվող մկանը այրում է ճարպը վերածելով այն էներգիայի։ Օգտագործման զուգընթաց ճարպային շերտերն աստիճանաբար նվազում են, և դուք համապատասխանաբար նիհարում եք։ Տեսեք, թե ինչպիսի արդյունքների կարելի է հասնել VibroShape-ն օգտագործելիս։ VibroShape-ը կնիհարեցնի ձեզ, միևնույն ժամանակ ձգելով և ընդգծելով ձեր մկանները, մինչ դուք պարզապես հանգստանում եք։ Օրական ընդամենը մի քանի րոպե, և ձեր գիրացած մարմինը կդառնա ավելի սեքսուալ, քաշնական հայտորեն կնվազի, և այդ ամենը բացարձակապես առանց որևէ ջնքի։ Դուք նույնիսկ կարող եք հանգստացնող մերսում վայելել։ VibroShape-ը գերազանց է աշխատանքային ծանր օրվանից հետո սթրեսից ազատվելու և հոգնած ու ցավոտ մկանները մերսելու համար։ VibroShape-ի հետ դուք կարող եք զբաղվել ձեր առօրյա կենցաղային գործերով, կարող եք հանգիստ նստել, պարկել անկողնում և անգամ համակարգչով աշխատել։ Դուք կարող եք պարզապես հանգստանալ։ VibroShape-ը հատուկ մշակված է մարմնի տարբեր մասերի վրա աշխատելու համար, թույլ տալով նիհարեցնել հենց այն հատվածը, որը ձեզ պետք է։ Սա հույակապ նվեր է ձեր կանանց համար ցանկացած տոնի կապակցությամբ, այնպես որ մի հապաղեք, զանգահարեք հենց հիմա։